Gospel of Mark, chapter 3, երրորդ գլուխ, 7-ից մինչև 19-ը. Յոթեն 12. Հիսուս իր աշակերտներուն հետ զովեզերքը քնած և շատ բազմություն անոր յետևեն կացին, Գալիլեայեն ու Հրեաստանեն, և Երուսաղեմեն ու Եթովմեն և Հորդանի անթի կողմեն, որոնք ալ որ Տիրոսի ու Սիդոնի շրջակա դեղերեն էին, մեծ բազմությամբ, երբ լսեցին ինչ որ գներ. Հիսուս իր աշակերտներուն ասավ, որ նավակն պատրաստեն իրեն համար, ժողովրդին բազմությանը պատճառավ, որպեսզի զենք չնեղեն, քանզի շատերը բժշկեց, այնպես որ ցավ ունեցողներ վրան գտիզվեին, որպեսզի իրեն թպչին. Բիլց ոգիները, երբ զենք կտեսնեին, գինային իր առջև, կգանչվրդեին ու գսեին, թուն ես Աստծո որդին, ինք սաստինք կհանդիմաներ զանոնք, որ զենք չմատնեն. Մինչև 19-ը գրտամ, այո, շարունակենք. Հիսուս լերը ելելով իր ուզածները իրեն գանչեց ու կացին անորքով, 12 հոգի ընդրեց, որպեսի իրեն հետըլան, որպեսի զանոնք ղրգե կարոզելու, ու իշխանություն դվավ ծավերը բժշկելու և թևերը հանելու, Սիմոնին անունը Պետրոս տրավ, և Զեբեդեան Հակոբոսին ու Հակոբոսին եղբոր Հովհաննեսին անունները բաներեկես տրավ, որ ասել է որդի որոդման. Անդրեասն ու Փիլիպոսը, Բարթողիմեոսը և Մատթեոսը, Թովմասն ու Ալփիոսյան Հակոբոսը, Թադեոսն ու Սիմոն Կանանացին և Հուդա Իսկարիովտացին, որ հետո մատնեց զանիգա։ Հրաճիղ մեր։ Բարի եկացեք բոլորդ Տերոջտունը, ուրախ ենք, որ անգամ ևս իրար հետ ենք, Տերը պաշտելու և իր մեր լսելու։ Եթե հետևած եք մեր սերտողությունը Մարկոսի ավետարանի մեջ, կտեսանք անցյալ անգամ, որ երբ Տեր Հիսուս հիվանդը բժշկեց տաճարի մեջ և հոն աշակերտները շաբաթ օրը սկսան կերակուրը ծորենի հատիկները ուտել, Տեր Հիսուս հոն իրեն մասին հայտնեց, որ ինքը Աստված է, երբ որ հայտարարեց, որ ես շաբաթի Տերն եմ։ Ուրեմն վերջի հայտնությունը, որ Տեր Հիսուս արավ իրեն լսողներուն, ան էր, որ ինք կատարյալ Աստված է, որ եկած է աշխարհ։ Աս դեպքի պատճառով հրեա ժողովուրդը երկու մասի բաժանվեցավ։ Առաջի մասը հրեա առաջնորդները, փարեսեցիները և հրեա առաջնորդներն էին, որը աս խոսքերի վրա որոշեցին, որ Տեր Հիսուսը պիտի մեռնի։ Իսկ մյուս մասը, որ ժողովուրդներ, սովորական ժողովուրդներ և մեծամասություն էին, տեսնելով, որ Տեր Հիսուս ինձ հրաշներ կնե, սկսան իրեն ետևեն երթալ։ Ուր որ կերթար, կհետևեին իրեն։ Կապ չուներ Տեր Հիսուս ուր էր։ Եվ հիմա աս դեպքը, որ եղբայրը կարդաց, Տեր Հիսուս երբ որ տեսավ, որ իհարկե Մարկոսի ավետարանի մեջ չսեր, բայց Մատթեոսի ավետարանի մեջ երբ որ կկարդանք, կտեսնանք, որ Տեր Հիսուս երբ որ գիտեր, որ փարիսեցների սրտի մեջ ինչ կա և կուզեն իրեն մերցնել, կսե Կապեռնոմեն հեռացավ և դեպի լիճը գնաց, որը Գալիլեա լիճն է, Գալիլեա ծովն է, և հոն մեկուսացավ։ Պատճառը, որ Տեր Հիսուս քաշվեցավ, այն չէր, որ վախնար, որ հանկարծ կյանքը կորցնե կամ հեռու մնա մահեն, որովհետև այդ չէր Տեր Հիսուսի բանը, վախը։ Տեր Հիսուս, երբ որ ժամանակը եկավ, ինքը սավ երթանք Երուսաղեմ, և հոն շատ հաստատ բացադրեց, որ Աստծո ծրագիրը ինչ է։ Աստծո ծրագիրն էր, որ պիտի մատնվեր, պետք է դատվեր, պետք է հեթանոսների ծեր կհանձնվեր, պետք է խաչվեր, և աս ամենը Տեր Հիսուսը սավ, հետո սավ, որ ինձ պիտի թաղեն, երրորդ օրը հարություն պիտի առնեմ։
Ուրեմն Տեր Հիսուս վաղ չուներ մահեն, քանի որ միայն անոր համար եկած էր։ Բայց պատճառը, որ այս անգամ քաշվեցավ անոր համար էր, որ դեռ ժամանակը հասած չէր։ Ժամանակը դեռ պետք է սպասեր, որովհետև Տեր Հիսուս որոշ բաներ ուներ ընելիք։ Տեսեք, Աստծո ծրագիրը, փրկության եւ Աստծո թագավորությունը իրեն ուզածի պես քայլ այլ քայլ առաջ կերթա։ Եվ որևէ մեկ չի կրնար անոր արչեվը կենալ կամ արգեր կլալ։ Երբ որ ժամանակը եկավ Տեր Հիսուս ճիշտ այն օրը, որ որոշված էր, որը Զատիկի գիշերն էր, պետք է խաչվեր։ Ինչ որ կնեին կամ չեին ներ, այդ օրը Տեր Հիսուս պիտի խաչվեր։ Ուրեմն հիմա դեր ժամանակը հասած չէ եւ Տեր Հիսուս ընելիք ունի։ Ուրեմն կտեսնանք, որ երբ որ Տեր Հիսուս քաշվեցավ հոն, ոչ թե առաջնորդները, բայց ժողովուրդը կսե ամեն տեղեն սկսան գալ իրեն մոտ։ Կկարդանք, որ քաղաքեն կուկային Գալիլեային եւ Երուսաղեմեն կուկային։ Երուսաղեմը բավական հեռու էր Գալիլեային եւ դժվար ճամփորդություն էր կուկային։ Հետո ոչ թե միայն հրյաները կուկային, այլ կսե որ Եդոմիացիներն էլ կուկային, Եդոմացիները եւ կսե հորթանանի մյուս կոմի քաղաքներեն, որը Դիկապոլիս կոչվեր, որը հռոմական քաղաքներ էին, որ հռոմացները շինած էին, եւ հոն չասվածների տաճարները կար, եւ հրյաներ կային, եւ հեթանոսներ կային, եւ խառնված հրյաներ եւ հեթանոսներ կային։ Ասոնք բոլորը հորթանանի մյուս կոմեն եկած էին, որ Տեր Հիսուսին տեսնան, եւ ադիկա չէր բավեր, կսես Սեդոն, Սիդոն եւ Թայրեն կուկային, որը Ֆինիկեցիներ էին եւ լման հեթանոսներ էին։ Ուրեմն մեծ բազմությունը գուկար Տեր Հիսուսի։ Ինչի համար գուկային? Բժշկվելու համար։ Մարդու թիվ մեկ դժվարությունը կամ մտահոգությունը այս ֆիզիկական բժշկություն եւ այսօր էլ այդպես է։ Եթե նայեք, երբ որ կհավաքվին, կսենք աղոթքի նյութեր ինչ ունինք, 19 կամ մեկը հիվանդ է, կամ պետք է գործողությունը լա, կամ ինչ որը սխալը չկա։ Իհարկե այն ժամանակ ավելի շատ, որտեղ ինչ որ այսօր մենք մեզի համար որոշ բաներ ռուտին է, այն ժամանակ մեծ դժվարություն էր, օրինակ համար եթե մեկը հիմա infection ունի, քանի հատ antibiotic կառնի եւ կվերջանա, այն ժամանակ կրնա պատահած infection-ը տարիներ շարունակվել եւ իրական չա մահ բերել։ Ուրեմն իր ժողովրդի համար ասին նյութ էր։ Բայց Տեր Հիսուս շատ լավ գիտեր, որ մարդը միայն ֆիզիկական չէ։ Մարդը ունի ֆիզիկական եւ մարդը ունի հոգի։ Եվ երկուքն էլ պետք ունին բժշկության, երկուքն էլ պետք ունին շտկվելու, երկուքն էլ առաջնորդելու պետք ունին։ Եվ ճիշտ անոր համար էր, որ քաշվեցավ եւ քիչ մը վերջը պիտի տեսնանք, 12 առաքյալներ հաստատեց, որոնց պարտականությունն էր թե քարոզել, թե բժշկություն ունենալ։ Բայց միջև այն ժամանակ Տեր Հիսուս մարդոնց պետքերը կհոգար եւ իրենց բժշկություն կներ, մինչև որ 12-ը հաստատե։ Բայց անկի առաջ հետաքրական դեպք մը կպատահի։ Գսե որ Տեր Հիսուս, երբ որ հիվանները կբժշկեր, դևերը անոնց մեջ են դուրս կելնեին եւ Տեր Հիսուսի ոտքերը կինային։ Դևերը դիվահարներ կամ demon possession իրողություն մնե, որ միշտ եղած է մարդկության պատմության մեջ։ Դևերը չար հոգիներն են, չար հրեշտակներն են, որ մեկ մեծամասությունը դժողքի մեջ պահված են, հիմա շխտայված են, ասու խոսքը այդպես կսե, բստիկ մասը արձակված են, որ աշխարհքի վրա կտառնան եւ ոմանց մեջ կմտնան եւ demon possession կլա, դևեր դևահար կլան։ Աս դևերը հետաքրական է, որ առաջի անձերն են բոլոր սպանի մեջ Տեր Հիսուսի ծառայության մեջ, որ Տեր Հիսուսի աստվածությունը կտեսնան։ Դեռևս ոչ հրյաները, ոչ աշակերտները միջև անգամ, ոչ հետևորդները տեսած են եւ հայտարարած են, որ դու Աստծո որդին ես։ Առաջի անձերը, որ տեսան եւ հասկացան, դևերն էին։ Ինչու համար ասպես էր։ Ասի շատ կարեւոր է, որովհետեւ տեսեք, երբ որ Տեր Հիսուս, մենք կկարդանք, երբ որ Տեր Հիսուս աշխարհ եկավ, իրեն աստվածությունը
փակեց, կոչեց Ֆիլիպեսից երկրորդ գլխու մեջ 6-րդ համարեն, այսպես կգարթանք, որ Աստծո կերպարանքը ունենալով հապշտակությունը չսեպես Աստծո հավասարը լալ, Տեր Հիսուսի համար կսե, հապա անձ ունայնացուց ծառայի կերպարանք առնելով մարդուց նմանը լալով և մարդու կերպարանքովը, ինքզինք խոնարեցուց մինչև իսկ մեռնելու հոժարեցավ ու անալ խաչին մահվամբը։ Կերպարանք հարավ Տեր Հիսուս, Տեր Հիսուս, որ կատարյալ Աստված էր, կսեմ մարդու կերպարանք հարավ, ծառայի կերպարանք հարավ, կերպարանքը գեղեցիկ բառն մնե, սկեմա բառն է, որ մենք անգլերենի մեջ սկեմատիկ բառը կառնենք, սկեմատիկ այսինքն սկիմ, այն ինչ որ երևելիք է, այն ինչ որ կտեսնաս, ոչ թե իրեն էսենսը, ինչը իրեն բնությունը, այլ իրեն երևույթը, ծառայի երևույթ հարավ։ Ուրեմն Տեր Հիսուս, որ կատարյալ Աստված էր, մարդու երևույթ առավ, մարդու կերպարանք առավ, ծառայի կերպարանք առավ և եկավ աշխարհ։ Անոր համար և այնպես կատարյալորեն հագավ վրան մարդու պատկերը և իրեն աստվածությունը ձևով կոչեց, որ ովը որ իրեն կնայեր ինչ կտեսնար, սովորական մարդ մը կտեսնար, հասարակ մեկ մը կտեսնար, ծառա մը կտեսնար, որտեղ ֆիզիկական աչքով կնայեն, իհարկե Աստված ժամանակ առ ժամանակ կհայտներ իրեն ովը լալը, ինչպես Պետրոսին հայտնել, չէ՞, երբ որ Տեր Հիսուսը ասա, որ դուք ինչ կսեք, որ ես ով եմ, Պետրոս, երբ որ ասա, դու ես Քրիստոս Աստծո որդին, Տեր Հիսուսի պատասխանը ինչ էր, օրհնյալ ես Պետրոս, քանի որ աս իրողությունը դու քո ուժերով չհասկացար, Աստված էր, որ քեզի հայտնել, որ ես ով եմ, և ինչպես մեզի, երբ որ մենք հավատքի եկանք, Աստված մեզի հայտնեց, որ Քրիստոս ով է, այն ժամանակ մենք հավատքի եկանք, ուրեմն մարդիկ դեռ չէին տեսնար, քանի որ Հիսուս հայտնաչեր, բայց դևերը, չար հոգիները, քանի որ հոգևոր աչքեր ունեն, քանի որ հոգևոր աշխարհքի մեջ կտեսնան, շատ լավ գիտեին Տեր Հիսուս ով է, և անոր համար, երբ որ Տեր Հիսուսը կտեսնային, գիտեին, որ ով է, և կհայտարարեին, իհարկե ասի ուրախությամբ հայտարարություն չէր, ասի վախի արտահայտություն էր, որովհետև մենք Հակոբոսի մեջ կկարդանք, որ դևերն ալ Աստծո կհավատան և Քրիստոսի առջև վախնալով կճշան և դուրս կելնեն։ Ուրեմն աս հայտարարությունը, որ կնեին դևերը, ոչ թե որ փառաբանության և պաշտամունքի արտահայտություն էր, այլ վախի արտահայտություն էր, ինչպես մենք մարդ արարածն էլ այդպես է, երբ որ միանգամեն կվախնաս կամ վախի առջև կկանգնես, պամը կսես բերնդ, ամեն մարդ տարբեր պամը կսե, անկախ իր մեջ, առանց ուզելու, և ազ դևերնալ ճիշտ այդ վիճակի մեջ էին, և կսե, որ թե կհայտարարեին, թե ալ Տեր Հիսուսի ոտքի առջևը կինային։ Աստու խոսքը, երբ որ կարդանք Ֆիլիպեսից գրքի մեջ, մեզիկ շատ հաստատ կնե, որ Տեր Հիսուսի առջև ամեն ծունկ պետք է խոնար և ամեն լեզու պիտի դավանի։ Երկրորդ Ֆիլիպեսից երկրորդ գլուխ կսե, ասորամ Աստված արձանիկա, չէ, որպեսի Հիսուսի անունին ծնրադրեն երկնավորները ու երկնավորները ու սանդամետակարանները, այսինքն անոնք, որ underworld, անոնք, որ դժողքի մեջ են, ամեն լեզու դավանի, թե Հիսուս Քրիստոս Տեր է հոր Աստծո փառքին համար։ Ամեն ծունկ պետք է խոնարի Տերոջը առջև, թե երկնքի մեջ, թե երկրի վրա, թե երկնքի տակը, որ դժողքն է։ Ինչպես կլա, որ ամեն ծունկ պետք է խոնարի և ամեն լեզու դավանի, արդյոք բոլոր մարդկությունը, բոլոր հրեշտակները, բոլոր դևերը պետք է ապաշխարեն և փրկության կան հիմա Տերը փառավորեն, ոչ, բայց իրողություն անե, որ ամեն ծունկ պետք է խոնարի, ոմանք պաշտամունքի հոգիով, ինչպես մենք հավատացյալներս, ոմանք ալ որպես պարտված թշնամիներ, ինչպես դևերը և անհավատները, ամեն ծունկ պետք է խոնարի, ուզեն կամ չուզեն, որտև Տեր Հիսուս Տեր Տերանց և Թագավոր Թագավորանց է։ Ասոնք պետք է խոնարին Տերոջ առջև, որտև չոչ չունին, կար, պան չունին, ուրիշ հնարք չունին, պարտված են
եւ ինչպես հիմա հաղթական թակավոր եկած է, պետք է իրեն արժիվ խոնարին եւ պետք է դավանին անինչ որ պիտի դավանին որ Տեր Հիսուս Տեր Տերանց եւ թակավոր թակավորանց է։ Եվ ճիշտ այսօր համար էր որ Տեր Հիսուս չէր ցկեր որ իրենք աս արտահայտություն ունեն եւ գսեր լուր կեցեք։ Որովհետեւ Աստու խոսքը շատ հաստատ կնե որ դևերի եւ Քրիստոսի մեջ որևէ common բանը չկա, որևէ overlap-ը չկա։ Եթե որ դևերը Տեր Հիսուսը կտեսնային, կսեին որ քույր մեջ ինչ կա։ Այսինքն մենք որևէ կապ չունենք իրար հետ։ Մենք թիվ մեկ թշնամիներ ենք, մենք հակառակորդներ ենք։ Մենք չենք կնար իրար հետ մեկը մյուսին գովե։ Եվ ճիշտ այսօր համար էր որ Տեր Հիսուս չեր ուզեր որ դևերեն իրեն մասին խոսք մսվի, ինչու համար, որովհետև այդ պարտականությունը Տեր Հիսուս պահած էր ուրիշ խումբի համար, որն է իրեն եկեղեցին։ Տեր Հիսուս այս պարտականությունը, աստանր պարտականությունը պիտի տար եկեղեցին, որ առաքյալները առաջի քայլերն էին։ Ուրեմն այս իրողությունը հոս շատ հաստատ կնե Տեր Հիսուսի օվլալու մասին եւ դևերու մասին, բայց հիմա կտեսնանք որ Տեր Հիսուս երբ որ ժամանակը կգա մեկտիկը քաշվի եւ մեծ շատ ծանոթ դեպք է որ 12 աշակերտները կ օծե որպես առաքյալներ որ իրեն գործը առաջ տանեն։ Հետաքրական է որ առաքյալները ինչպես ընդրվեցան։ Տեր Հիսուս չսա որ մեծ ամբոխի մեջ հազարավոր մարդիկներ են, լավ հիմա քվե տանք որ ովքեր լավ են որ 12 հոգի ընդրվեն ձեր մեջ։ Կամ դուք որոշեք ով է աս 12 հոգին։ Որովհետև եթե այդպես լար, այն ժամանակ առաքյալները կլային ինչ մարդակոչ։ Մարդը մարդոնց, ով որ popular է, ով որ ավելի հաճելի կերևա, ով որ ամեն ինչ սիրված է, անիկա թող առաքյալը լա, այդպես չէ։ Ոչ հալը սա որ ով է որ կուզե առաքյալը լա։ Volunteer-ի չէ, որտեղ եթե այդպես լար ինչ կլար մարդակոչ, անալ չէ։ Ասոնք պետք է աստվածակոչը լային։ Տեր Հիսուս պետք է ամեն մեկին որոշեր, ընտրեր առանց ուրիշ իրականչի մեջ շատ գեղեցիկ անգլերեն մեջ որ կկարդան կսե որ անոնց որ ինքը միայն կուզեր ընտրվին ընտրեց։ Այդպես կսե։ Միայն իրեն որոշումն է որ ովքեր են աս ամբողի մեջ են, որ մեկ 12-ն են, որ պետք է ընտրվեն որպես առաքյալներ։ Եվ ասոնց վրա մեծ պարտականություն մկար։ Պարտականություն աներ, որ Տեր Հիսուս իրենց պիտի հանձներ եկեղեցի հիմնվիլը։ Եփեսացից գրքի մեջ շատ հաստատ կնե, որ եկեղեցին սյուները առաքյալներն են։ Եփեսացից 2-րդ գլուխ 19-ն կարդամ։ Ուրեմն ալ ասկե հետո դուք օտար ու պանդուխ չեք, հապա Աստծո ընտանիքը հավատացյալներուն կսե։ Առաքյալներուն ու մարգարներուն հիմին վրա շինված, որուն անկյունակլուխը Հիսուս Քրիստոսն է։ Ուրեմն, այո, եկեղեցի անկյունակլուխը կամ cornerstone-ը Տեր Հիսուս է, որ բոլոր եկեղեցին կբռնի իրար կպահի, բայց անոր հիմը դրված է առաքյալներու վրա, այսինքն ինչ, առաքյալներու ուսուցման վրա եւ քանի որ իրենք պետք է ներշնչվեին եւ նոր կտակարանը գրեին, նոր կտակարանի խոսքի վրա եւ առաքյալների քարոշչան եւ սորվեցնելու վրա եկեղեցին հիմնվեցավ։ Ուրեմն աս անձերի պարտականությունն էր, որ Տեր Հիսուսի ըրած գործը ան զոհը որ ըրած էր, ան զոհը որ եղած էր խաչի վրա եւ մարդոնց համար փրկության միջոց էր, հիմա պետք է այդ գործը հանձնվեր աս 12 առաքյալներուն, որպեսի անիկա հառաջ տանեն եւ մենք պատ արդյունքը գիտենք ինչ եղավ, որ բոլոր աշխարհը Աստու խոսքը քարոզվեցավ։ Բայց հետաքրական է, որ աս մարդիկները ինչ տեսակ մարդիկներ էին։ Եթե որ մեզմե որևէ մեկին հանձնվեր 12 ու կընտրել այդ ժողովրդեն, ոչ մեկս ասած 12-ին չի պիտի ընտրեինք, որտեվ մեծ մասամբ անուսյալ, իրար մեջ պատերազմող, հպարտ, ոմանք կսե, որ
իրենց ըստավ որ դուք բոնոգրես եք, այսինքն կայծակի որդիներ եք, չար, կոշտ, ոմանք դավաճան էին, ոմանք tax collector էին, բան էին, մաքսավոր էին, ոմանք terrorist էին, զելոթ էին, կզարմանաս որ ինչու՞ համար Տեր Հիսուս բոլոր գիշերը աղոթել են վերջը, ինչպես Ղուկասի մեջ գսե, աստաս երկուսին ընտրեց. Այսօր վրա իրականության մեջ մարդկային ձևով որևէ merit չկար, որևէ բռնվելիք պամը չկար, որ ասես աստաս երկուսն են, որ ես կուզեմ իմ գործս հանձնեմ իրենց, որ հարաճ երթան. Եվ քեզի պամը ասե, անոր վրա plan B չկար. Այսինքն եթե աստաս երկուսը ձախողեին, ուրիշ Տեր Հիսուսը contingency plan մը չուներ, ասել, okay, եթե ասոնք չեղան, հիմա աստ ուրիշներին երթան. Այդպես պամը չկար. Կամ ասոնք պետք է հաջողեին, կամ պետք է ձախողեին. Եվ եթե ձախողեին, Տեր Հիսուսի բոլոր ըրազգործը ձևով մը պարապի պիտի էր։ Իհարկե, ասի մարդկային գաղափարով է, որ կխոսինք, որտև Տեր Հիսուս շատ լավ գիտեր, որ չի պիտի ելա։ Բայց ինչ էր գաղտնիկը աս 12 առաքյալներու, որ աս տեսակ մարդիկ կրցան բոլոր աշխարհը տակնու վրան են, որտեվ գործ առաքելության մեջ այդպես կսի, երբ որ առաքյալներուն կմոտենա, կսե, որ աշխարհը տակնու վրաողները եկան։ Ինչ էր գաղտնիկը? Ոչ նյութական ունեին, ոչ ուսում ունեին, ոչ գրքեր կար հոգևոր կարդալու, ոչ վարդապետներ կային, ոչ սեմինարներ կային, իրականության մեջ աշխարհի մեջ կաշխատեին, որ լման հակառակ էր իրենց ամեն տեսակետով, կրոնական դաշտի վրա, բարոյական դաշտի վրա, այն ժամանակ հռոմական բարոյությունն է, որ կպաներ, ամեն տեղ կտիրեր, որը լրիվ 100% քրիստոնչան հակառակ էր։ Ինչ եղավ, որ ասում կրցան հաջողիլ գաղտնիկը 14-րդ համարի մեջ է։ Կսե 12 հոգին ընտրեց, որպեսի իրեն հետ ըլան, որպեսի զանոն գրկի է քարոզելու։ Գաղտնիկ ինչի մեջ էր? Քրիստոսի հետ ըլալու։ Գաղտնիկ անոր մեջ էր, որ 3 տարի նախ կան երթալը պետք է քրիստոսի հետ ժամանակ անցկացնեին։ Իրմե պետք է սորվեին, իրմե պետք է սնվեին, իրմե պետք է առնեին, այն ժամանակ աս 12-ը կրնային բոլոր աշխարհը տագնի վրա անել։ Տեր Հիսուս ալ իրենց շատ հաստատ էրավ Հովանու ավետարանի մեջ, իրենց երբ որ կգուզեր քաջալերել, Հովանու 15:5-ի մեջ ասա, որ ես որդն եմ և դուք ճյուղերն եք, ան որ իմ վրաս հաստատված է, և ես անոր վրա, անիկա շատ պտուղ պիտի բերե, վասնզի առանց ինձի բանը չեք կրնար անել։ Ես ձեր մեջը, դուք իմ մեջը։ Ինչ կնշանակե ես ձեր մեջը։ Այսինքն, երբ որ Տեր Հիսուս իրեն Սուրբ Հոգիով հավատացյալի մեջ կբնակի, այն ժամանակ Տեր Հիսուսի ներկայությունը հավատացյալի կյանքի մեջ է, և դուք իմ մեջը, այսինքն դուք իմ ինձի կապված մնաք, ինձ մեջ չշեղիք, ինձ մեջ առաջնորդվիք, ինձի հնազանդիք, իմ ուզածները կատարեք։ Եթե ասպես ըլա, շատ պտուղ պիտի բերեք։ Եվ իրապես առաքյալները շատ պտուղ բերին, բոլոր աշխարհը տակնու վրա արին։ Իսկ եթե հետո կզգուշացնե, եթե ինձ մեջ դուրս կենաք, ավելի քիչ կրնակ բաներն էլ, այդպես է ասավ, որ ինչ ասավ, բանը չեք կրնարնել, զիրո, զերո, ոչինչ կրնակն էլ։ Դուք տեսած եք ճյուղը, որ դու կտրված է ծառեն, հետո քանի ամիս վերջը, որ ծաղիկ տա, հետո գեղեցիկ պտուղը կա, հետո այդ ճյուղի վրա են կարենաս պտուղը փրցնել եւ ուտես։ Ասենք պամը գոյություն չունի ֆիզիկական աշխարհի մեջ, հոգեվոր աշխարհի մեջ ալ գոյություն չունի։ Քրիստոսեն, երբ որ դուրս մնաս, անկարելի է պտուղ բերես, անկարելի է ոչինչ կրնաս անել։ Անոր համար է, որ հոգևորներու գաղտնիկը Քրիստոսի հետ ըլալն է։ Տեսեք, առաքյալների կյանքը լրիվ փոխվեցավ, երբ որ Քրիստոսի հանդիպեցան։ Առաքյալների շրջանը վերջ է։ Մենք հիմա առաքյալներ չունենք։ Այն եղեցներ, որ առաքյալներ կոծեն, սխալվի մեջ են, որտեղ առաքյալների թիվը 12 էր, անոր մեծ ու գիրքը գրվեցավ, վերջացավ, անոնց անունները գրված են
նոր Երուսաղեմի հիմերի վրա եւ 12-ին ավել չեն 12 առաքյալներով վերջացավ աս իրողությունը բայց առաքյալները մեզի համար շատ լավ օրինակ են մեր կյանքի որովհետեւ մենք հիմա առաքելական բանը հոսանքը կշարունակենք իրական առաքյալական յեցին մենք ենք որտեւ առաքյալների ուսուցման վրա է որ կշարունակենք այն ինչ որ կշարունակենք Ճիշտ կնմանի, որ առաքյալները հոսը լային, մեզ նույն բաները պիտի ասեն։ Իհարկե մենք տկարությունով, մեր թերություններով, բայց հիմը ան է։ Մեզի համարալ նույն կոչումն է։ Աստծո թագավորությունը հառաչ կերտա իրեն ուզածի պես։ Եվ Աստված ամեն մեկս ընտրած է իրեն թագավորության համար։ Մենք Աստծո թագավորության մեջ մաս ունենք։ Եվ Աստված ընտրած է, հատուկ պարտականություն տված է Եվ մենք պետք է աս իրողությունը ըմբռնենք։ Մենք մեր կյանքը չենք ապրել կապրենք ուրիշների պես։ Մենք մեր կյանքը պիտի ապրենք այն հասկացողությունով, որ ես Աստծո կողմանը ընտրված եմ, ես հատուկ նպատակի համար ընտրված եմ, Աստծո թագավորությունը որ կա, մենք անոր մեջ պարակ մաս ունենք, պարակ ժամկետ մտված է մեզի, որ անոր մեջ մաս կազմենք։ Պատահմամբ չէ որ մենք ընտրված ենք, մենք ծնված ենք աս դարու մեջ, հայ ազգի մեջ, աս երկրի մեջ, աս քաղաքի մեջ, պատահական չէ։ Աս փստիկները, որ կնվիրենք, պատահական չեն ծնված աս դարի մեջ, աս ժողովրդի մեջ, աս տեղը։ Նպատակ ունի Աստված, եւ նպատակը ան է, որ մենք պետք է իրեն այդ ինչ որ դրած է մեզ համար կատարենք։ Եթե այդպես նայենք, մեր կյանքը նման տարբեր պատկեր կառնե։ Երևի լսած եք աս դեպքը, որ երբ որ Saint Peter's Basilica-ն Հռոմի մեջ պիտի շինվեր, որ ամենամեծ եկեղեցին է, ամենագեղեցիկ չափով չէ, բայց ամենազարդարումը ճոխ եկեղեցի է, օրմը թագավորը գելել է, որ տեսնա ինչպես առաջ կերտա աս գործը, կտեսնա երկու հոգի փոս կփորեն, մեկը շատ եռանդով կփորե, մյուսը ասենք հազիվ կարծես ուժով կփորե, կմոտենա կսե, բարեկամ, դու ինչ գործ կնես, կսե, ես փոս կփորեմ հոս, հետո, չէ, փոսը կփորեմ, մյուսին կդառնա, կսե, դու ինչ կնես, կսե, ես աշխարհի ամենագեղեցիկ և մեծ եկեղեցի հիմերը կտնեմ, երկուքն այն նույն գործը կնեին, բայց ինչ էր, պերսպեկտիվը տարբեր էր, ինչպես կտես, ինչպես կնային կյանքին, մենք հալ, աս վիճակը կրնանք ունենալ։ Մենք կամ կրնանք ասել, որ ես աս ինչ գործը կնեմ եւ կյանքս կապրեմ, կամ ալ կրնանք ասել, որ ոչ, ես Աստծո կողմանը ընտրված եմ, իրեն թագավորության մեջ հատուկ դեր ունեմ, ես անոր համար կապրեմ։ Եվ եթե մենք այդպես նայենք, այն ժամանակ մեր բոլոր հայացքը կփոխվի կյանքի պարագաներեն եւ արդյունքը մեզի համար Так day and night. Երվակայեք առաքյալների կյանքը, եթե աս վիճակի մեջ չմտնային։ Պետրոս առաքյալը առնենք։ Պետրոս ով էր։ Ձկնորսներ Գալիլեայի մեջ։ Գխորեք, որ Գալիլեայի մեջ քանի հարյուրավոր ձկնորսներ կային։ Հազարավոր ձկնորսներ կային, որ մեկի անունը գիտենք։ Եկան, ապրեցան, մեռան, վերջացավ։ Ոմանք հաջող բիզնեսմեն էին, ոմանք քիչ հաջող էին։ Ոմանք մեծ ընտանիք ունեին, մենակ փոքր ընտանիք ունեին, ոմանք շատ եկամուտ ունեին, եղավ վերջացավ։ Մեկն էլ չի գիտեր ովքեր էին, մեկն էլ իրենց անունը չի գիտեր, բայց Պետրոսի անունը որ կու կա, տարբեր անձը կլա։ Մեր կյանքն էլ ասպես է։ Մենք կրնանք մեր կյանքը ապրել, խորելով, որ շատ կարևոր բաներ կնենք, բայց մեմը որ վերջանա անցնի, գարանտին եմ, մեկն էլ չի պիտի հիշե։ Ես մեր ընտանիքի վրա գտնեմ, մեր սիրելի հայրը, մայրը, տարիներ վերջը, մենք որ զավակներն ենք, քանի անգամ կհիշենք իրենց, ինչ մնաց աշխարը, պիտի կավա անցնի, տերը տա, որ մենք իրապես հասկնանք, ինչ մեզ կոչում ունենք, և Աստված մեզ ինչ կոչում տված է, և անոր համեմատ ապրինք իրեն փառքի համար, ամեն։